Այսօրնի նոցմին դայի Սուրբ Սարգիս եկեղեցում անցկացվեց զատկական պատարակ։ Պատարակի ներկայի էին գտնվում շրջանի ղեկավարությունը և քաղաքի հասարակությունը։ Սուրբ զատկի տոնի կապակցությամբ շնորհավորում ենք բոլոր հայ քրիստոնյաներին։ Քրիստոս հայրավ իմերելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Տեսանյութը կարող եք մանրամասը դիտել երկու շաբթի անդրադարձի եթերում։ Սադիկես ամբողջ քրիստոնյաների համար, սա ամբողջ հայ ազգի համար նախև առաջ բան տոն է, ամենալավ իսկական տոն է, որ մեզ համար Հիսուս Քրիստոսը զոհվավ, հետո մեր իր արյան կրով մեր մեղքերին թողություն տվեց, հենց այդ է ամենաիսկական իմաստը զատկի։ Տեր հայրը եւ Տեր Աստված նրան դրա համար էր ուարգել, որ մեր մարդկանց զոհ մեղքերի համար զոհվի եւ հարություն առնի։ Այսօր զատիկը բոլորս ուրախացել են եւ մեր մանիտները տներում սեղան են պատրաստում, իսկ մենք գնում ենք շան, որ այստեղից հավիտներ առնեն։ Ես այսօր շատ հավիտներ եմ ջարդել։ Այսօր Սուրբ Սադիկ է, շատ կսիրեմ Սուրբ Սադիկ, հավգիտ կխաշե, ես մանր կին է, ես շատ կսիրեմ հավգիտ կարվեսներ, նա ինձ համար ուրախություն է։ Ինձ է, ունե իմ սա։